Ոսկեծիրան Երևանի միջազգային կինոփառատոնն այս տարի նորություններով չի առանձնանա, այն ավանդականին մոտ կլինի, սակայն հետաքրքիր գաղափարներն ու նորությունները կլինեն մյուս տարի, քանի որ այն Ոսկեծիրանի համար հոբելյանական է, ինչպես կազմակերպիչներն են ասում, փառատոնի ամենահամով մասը արտամրցութային ծրագրերն են, որոնց թեմատիկան այս տարի ևս խայտաբղետ կլինի։ Արտամրցութային ծրագրերում ավանդաբար ներառված են Կաննի, Բեռլինի և Վենետիկի կինոփառատոների մրցանակակիր ֆիլմերը։ 14-րդ կինոփառատոնի շրջանակներում կցուցադրվի ավելի քան 70 ֆիլմ։ Կինոգետ փառատոնի հյուրերի բաժնի ղեկավար Վարվարա Հովանիսյանի խոսքով այս տարի հարուստ է երևանյան պրեմիերաներ բաժինը։ Այստեղ մենք ունենք Վենետիկի կինոփառատոնի ոսկե արդյունք ստացած Լավ Դիասի հեռացած կինը կինոնկարը, Բեռլինի կինոփառատոնի ոսկե արդյունքի արժանացած Իդիկո Իդիեդի Մարմնի և Հոգու մասին կինոնկարը, նաև կուզեմ նշեմ, որ ռեժիսոր անձամբ ներկա է լինելու ֆիլմի ցուցադրությանը, ինչպես նաև Հացաթե արդի արժանացած և մեծ աղմուկանաց ֆիլմ կինոռեժիսոր Ակի Գյավուսնեկի Հույսից անդին կինոնկարը։ Եվ հասնենք վերջերս ավարտված Կաննի կինոփառատոնին, որտեղից հենց ոսկե անվանումով արժանացած Ռուբեն Էսպլունդի Քառակուսին կինոնկարը ցուցադրվի Երևանյան պրեմիերաներ բաժնում, ինչպես նաև Ֆաթի Ակինի Աներությունից կինոնկարը, որի համար Դայան Կրյուգերը ստացավ լավագույն դերասանուհի մրցանակ։ Եվ ծրագիրը կազմելը մենք մեր Facebook-յան էջում անցկացրել էինք հարցում, որից ստացված արդյունքներ, հա, հավիսատեսից ստացված արդյունքը, որը մեզ համար շատ կարևոր է, նաև հաշվի առնելով ձևավորել ենք Երևանյան պրեմիերաների մեր ծրագիրը։ Հետահայաց ցուցադրությունների ծրագիրը կներկայացնի հայտնի բրիտանացի ռեժիսոր Հյու Հատսոնի ֆիլմերի ընտրանին, ով նաև այս տարվա միջազգային խաղարկային ֆիլմերի մրցույթի ժյուրիի նախագահն է։ Հայեր հայաց ներսից և դրսից ծրագրում այս տարի ներառված է 36 ֆիլմ։ Այս ծրագրի հանդեպ հետաքրքրությունը գնալով աճում է և հանդիսատեսի քանակի մեծ աճ կա, որովհետև դիտումները անց են կացվում շատ ջեր միջավայրում, քննարկումներով, ռեժիսորների հետ հանդիպումներով, հարց ու պատասխաններով և շատ ջերմ կոլորիտային միջավայրը Հենրիկ Մալյանի անվան կինոդերասանի թատրոնում։ Այս ծրագրի ընկնում են այն ֆիլմերը, որոնք չեն տեղավորվել հայկական համայնապատկերում, իսկ հայկական համայնապատկերում չեն տեղավորվում այն ֆիլմերը, որոնց հեղինակները հայ չեն։ Հեղինակ ասելով ի նկատի ունեմ կամ սցենարիստը, կամ պրոդյուսերը, կամ ռեժիսորը պետք է պարտադիր հայ լինեն։ Այս տարի մենք ունենք 3 հյուր, օտար երկրացի հյուր, Ռոբերտ Գրինը ԱՄՆ-ից, Պավել Գրադինովը Ռուսաստանից և Սեմյուել Օվինը Ֆրանսիայից։ Սեմյուել Օվինը շատ հետաքրքիր ֆիլմ է ներկայացրել Արագ Յուլերի մասին պատմով, վավերագրական ֆիլմ է և համաշխարհային ֆոտոարվեստի այս դասականը հենց ինքը պատմում է իր գլուխգործոցների մասին, մեկնաբանում է։ Այն ծրագրում չկան թույլ և ուժեղ ֆիլմեր, որոնք շատ հետաքրքիր են և վերակշռում են ցեղասպանության թեմա ֆիլմերը և արցախյան թեմայով ու ավիլյան քարոզիա պատերազմի թեմայով ֆիլմերը։ Այս տարի հարգանքի տուրք կմատուցվի ֆրանսիացի հայտնի ռեժիսոր Ժան-Պիեր Մալվիլի և լեհական կինոյի մեծ վարպետ Անջեյ Վայդայի հիշատակին, կցուցադրվի նրանց ֆիլմերի ընտրանին, իսկ Ազնավուրի հրապարակում կբացվեն նրանց աստղերը։ Վայդային մենք վաղուց էինք ուզում հրավիրել, անկեղծ ասած, և նույնիսկ մի երկու տարի առաջ բանակցություններ էինք վարում իր հետ, համաձայնվել էր գալ, մենք նույնիսկ պատրաստեցինք Փարաջանովյան թալերը մեծ վաստակի համար կինոյում, որ պիտի հանձնենք նրան, բայց հետո բժիշկները արգելեցին նրան ինքնաթիռ նստել և այդպես էլ մրցանակը մնաց։ Այս տարի մենք այդ ֆիլմի ցուցադրման օրը Լեհաստանի դեսպանին կհանձնենք մրցանակը, որը և փոխանցի Վայդայի ընտանիքին։ Միքայել Ստամբոլցյանը համաձայն չէ, որ փառատոնի նկատմամբ հանդիսատեսի հետաքրքրությունը նվազել է, ավելին հավաստիացնում է, որ 40,000 հանդիսատես ունենալը աշխարհի ամենալավ փառատոնների չափանիշ է։